Պարոն Ծառուկյան, քիչ առաջ ձեր ելույթի ընթացքում ասացիք, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը սկսելու է ավելի շատ ուշադրություն դարձնել մանկապետանական սպորտին, մանկապարտեզներին եւ ինչ նկատի ունեիք, մասնավորապես ինչ է կատարվելու։ Որեմ ասեմ, համապատասխան մենք սեպտեմբերի 1-ից արդեն հիմնադրամը ավելի մեծ թափով, ավելի մեծ մասշտաբի գործունեություն է կատարելու, որը մեծ ուշադրություն է դարձնելու հիմնականում հոգիկների, երեխաների, արվեստի, մշակույթի ուղղությամբ։ Որը մենք ծրագրը պետք է իրականացնենք եւ արդեն այսօրվանից հրամանը տված է Իվիտայի համար, որ ինքը լինելու է Գագիկ Ծառուկյան հիմնադրամի տնօրեն, կազմը ստեղծելու է համապատասխան ծրագրը իրականանալու են, ավելի մեծ ուշադրություն դարձնելու են ամենի մեծ գումարներ օգտակար լինեմ երկրին, ժողովրդին, երիտասարդությանը եւ երեխաներին։